Տիկին Ավանեսյան, H1N1-ի իրավիճակը ինչպես է հանրապետության տարածքում հայտնի, որ երկու հոգի արդեն մահացել։ Այո, ինչպես նշել էին, այս տարի գրիպի ուրեմն վիրուսը բավական ակտիվ է եւ դա նկատել է ոչ միայն Հայաստանում, այլ տարածաշրջանում եվրոպական երկրներում։ Մենք տեսնում ենք, որ COVID-ի համաճարակով պայմանավորված գրիպը վերջին տարիներին բավական ճնշված վիճակում էր։ Հիմա արդեն նորից վերադառնում է, կարելի ասել, ակտիվ ֆազա։ Մենք ժամանակ առ ժամանակ իրականացնում ենք նաև սեկվենավորում, հասկանալու, թե գրիպի հենց որ շտամն է շրջանառվում, եւ ցույց են տալի ուսումնասիրությունները, որ հենց H1N1-ի շրջանառությունը ունենք այն ներողություն։ Գիտեք, որ գրիպի այս տեսակը բավական ծանր է ընթանում քրոնիկ հիվանդություններով եւ երեխաների մոտ, հղիների մոտ, ուստի ես եւս մեկ անգամ առիթը օգտագործելով հորդորում եմ օր չկորցնել եւ գնալ պատվաստվել, որովհետեւ այս տարվա մեր պատվաստանյութը հենց ներառում է H1N1 եւ այն բոլոր շտամերը, որոնք որ ակտիվ շրջանառվում են։ Թվեր չեմ հրապարակի, հոսպիտալացումները ամեն օր փոփոխվում են։ Մենք որոշակի պարբերականությամբ ուրեմն կներկայացնենք նաև վիճակագրություն։ Այս պահի դրությամբ մանկական բաժանմունքներում կարելի է ասել, այսպես միջին ծանրաբեռնվածություն է, միջինից մի քիչ բարձր, թե վերակենդանացման եւ թե սովորական բաժանմունքներում։ Այո, ճիշտ եք նշում, ունեցանք նաև երկու պացիենտի մա, ովքեր ունեին նաև ինչպես ցավոք սրտի արցանագրել են H1N1, բայց նաև ունեին այլ ուղեկցող հիվանդություններ։ Չէ, պատվաստված չեն եղել եւ հենց պատվաստումները հնարավորություն է տալիս խուսափելու ծանր ընթացքներից եւ մահվանից։ Եվ տոների հետ կապված արդյոք գրիպի եւ շնչառական վարակները ավելի են ակտիվացել, ինչ վիճակագրություն ունեք եւ շտապօգնության կանչերը թունավորումների դեպքեր այս առումով ասեք։ Պետք է ասեմ, որ տոնական օրերին ավելի աճ չի գրանցվել ՍՇՎ-ներով եւ գրիպով, ինտենսիվությունը պահպանվում է վերջին 1 ամսվա ընթացքում նույն մակարդակի վրա։ Մենք ուրեմն մեր գործընկերների կրթության ուրեմն գործընկերների հետ արդեն նախապատրաստում ենք դպրոցները բացվելուն եւ կլինեն հստակ ֆիլտրեր դպրոցի մուտքի մոտ, բուժքույրերը պետք է իրականացնեն այսպես զննություն ջերմաչափում, որպեսզի վստահ լինենք, որ հիվանդ երեխաները չեն հաճախում։ Մենք կհետևենք նաեւ հաճախումներին դպրոցների եւ եթե նկատենք բարձրացում, ապա արդեն հետագա մեր գործողությունները ըստ այդմ ուրեմն կիրականացնենք։ Տիկին Ավանեսյան, առողջապահության նախարարությունը ունի լիազորություններ կամ դիտարկում է դիմելու առողջապահության համաշխարհային կազմակերպությանը Արցախի մեր հայրենակիցների առողջական խնդիրների ահազանգը փոխանցելու եւ դրանց լուծումներ տալու համար։ Իհարկե ունի, իհարկե դիմել ենք, իհարկե ամենօրյա կապի մեջ ենք նաեւ օպերատիվ իրավիճակը հաղորդելու, պացիենտների վերաբերյալ տվյալները եւ գործարկում ենք բոլոր մեխանիզմները, որպիսի միջազգային կառույցները իրենց մանդատի շրջանակներում անեն հնարավորինս թե առողջական, թե հումանիտար այս ճգնաժամը ուղղելու առումով։ Պետք է ասեմ, որ եւ Կարմիր Խաչի հետ եւ ԱՀԿ-ի հետ մենք ամենօրյա գործակցության մեջ ենք եւ պացիենտների տեղափոխության հետ կապված էլ Կարմիր Խաչը ակտիվ ընդգրկված է process-ներին։ Այս պահին Հայաստանում գտնվող պացիենտների առողջական վիճակը մեր արցախցի բավարար է, նրանք ստանում են անհրաժեշտ բուժօգնությունը եւ իհարկե բոլոր նաեւ միջոցները կիրառում ենք, ինչպես նաեւ վարչապետ նշվեց, աշխատանքային խմբի շրջանակներում հնարավորինս լուծումներ տալու դեղորայքային եւ այլ բժշկական նշանակության ապրանքների ապահովվածության մասով։ Տիկին Ավանեսյան, իսկ այնտեղ Արցախում գտնվող հիվանդների մասին ինչ տեղեկություններ կան, ծանր վիճակում գտնվող մարդիկ արդյոք կան վերակենդանացման բաժիններում, թե չէ։ Այո, կան, այս պահին էլ կան ծանր պացիենտներ, ովքեր որ ստանում են այնտեղ բուժօգնություն, նշեմ, որ մշտապես կոնսիլիումները մեր այստեղի մասնագետների հետ իրականացվում է եւ ըստ հնարավորության, ըստ ուրեմն անհրաժեշտության նաեւ մենք կազմակերպում ենք մեր գործընկերների հետ հնարավոր տեղափոխումները։ Իսկ դեղորայքային հարցը։ Ասացի, որ աշխատանքային խմբի շրջանակներում փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ քննարկում են եւ փորձում են լուծումներ տրել բոլոր այդ հարցերին՝ դեղորայք, սնունդ եւ այլն։ Օրինակ Տիկին Ավանեսյան, այդ հանձնաժողովը ինչ որոշում է հեչ կայացրել, որով Արցախին օգնություն է ցուցաբերելու։
Հանձնաժողով պարբերաբար աշխատանքային խումբը պարբերաբար հանդես է գալիս ուրեմն տեղեկատվության տրամադրմամբ եւ եթե հետեւեք, ապա ամբողջական տեղեկատվությունը նրանք կհրապարակեն։ Մի հարց էլ այսօրվա նիստին ձեր ներկայացրածի նախագծի մասին, ես լավ չհասկացան։ Ի վերջո չհամուսնացած կանայք այդ ծրագրից կարող են օգտվել, թե եթե թիզական հարցը քննարկվեց եւ տենցել որոշեցիք որ չեն կարող։ Չէ, չէ, հենց հարցն անունն է, որ այս ծրագիրը բավական լավ հաջող ընթացք է ունեցել վերջին տարիներին եւ ինչպես ասացի, ունենք 250-ից ավել ծնունդներ եւ ընդհանուր ժողովրդագրության բարելավման եւ առողջապահական գործոնով պայմանավորված անպտղության հաղթահարման մասով որոշում է կայացվել ընդլայնել ծրագրի շրջանակները եւ ներառել բոլոր քաղաքացիներին, անկախ բնակության վայրից, սոցիալական կարգավիճակից եւ ամուսնական կարգավիճակից, որովհետեւ շատ կարեւոր է հստակ հասկանալ Հայաստանում ժողովրդագրական իրավիճակը եւ մարդկանց հավասար հնարավորություններ տալ նաեւ առողջապահական ծառայություններից օգտվելու անկախ ամուսնական կարգավիճակից։ Հերևություն վերջացնեմ, այսօր էլ շատ կանայք այդ ծառայություններից օգտվում են, բայց դրանք բավական թանկարժեք են եւ կարծում ենք, որ պետության հոգացության շրջանակներում նաեւ այս ծառայությունները պետք է մեր վրա վերցնենք։ Այո, իհարկե, այս ծառայությունները կիրառելի են միայն որոշակի առողջական տարիքային ուրեմն շրջանակներում։ Այդ ամբողջ ինֆորմացիան իհարկե կա որոշման մեջ եւ մենք էլ մեր կայքում լրացուցիչ կհրապարակենք։ Այո, ծրագրի շրջանակներում օգտվելու են այդ ծառայություններից անվճար։ Տեխնավանեսյան, իսկ մենք Երևանում է իրականացվելու, թե այդ ծառայությունները այս պահին միայն Երևանում են հասանելի, որովհետև դրանք բավական թե տեխնիկապես, թե մասնագիտական առումով որոշակի հագեցվածություն են պահանջում, բայց մենք նպատակ ունենք ծրագիրը ընդլայնելու նաև Վանաձորում եւ Գյումրիում, եւ այդ աշխատանքները ընթանում են։ Ես հույս ունեմ, որ այս տարվա ընթացքում մենք մի հատվածը, որը այսպես առաջի քայլն է, հասանելի կունենանք նաև մարզերում։